Ինչպե՞ս դուք հիշում եք, որ ամեն անգամ ես պատրաստվում եմ ձեզ ներկայացնել ամենաթարմը, ամենաէքսկլյուզիվ նորությունները եւ իհարկե ամենաէքսկլյուզիվ կադրերը։ Այսօր ես պատրաստվում եմ ձեզ ներկայացնել Հայաստանի Հանրապետությունում իր տեսակի մեջ եզակի GKS Armenia Karate Federation-ի մասին պատմող տեսանյութ։ Իսկ թե ովքեր, ինչպես, ինչ սկզբունքով եւ ինչպես են նրանք պատրաստվում տարբերվել գրեթե բոլոր ֆեդերացիաներից, այս բոլոր հարցերի պատասխանները Dinaet Exclusive.am-ի եթերում։ Մենք բոլորս լավ գիտենք, որ հայ ազգի մարզիկները միշտ եղել են առաջատարերը ամբողջ աշխարհում։ Իսկ մենք ավելի լավ գիտենք, որ մեր հանրապետությունը հարուստ է նաև արևելյան մարտարվեստների ֆեդերացիաներով, մարզիկ չեմպիոններով։ Բայց հանրապետությունում գործող ֆեդերացիաների մեջ կա միակը, եզակին, որ անբացատրելի աշխատանքներ է կատարում եւ նրանց այսօր անվանում են ազգի նվիրյալներ։ Ուրեմն սկսենք ամենասկզբից։ Հայրենիքում ստեղծում, ստեղծագործում, կրթում, դաստիարակում եւ չեմպիոններ են դարձնում բոլորիս արդեն քաչ հայտնի GKS Armenia Federation-ում։ Այս ֆեդերացիան իր տեսակի մեջ եզակի է։ GKS Armenia Karate Federation-ը միայն Երևանում ունի 15 գործող դպրոց, որտեղ բացառապես անվճար պարապմունքներ են իրականացնում կարատե պարապող ցանկացող երեխաների համար։ GKS Armenia Karate Federation-ի հիմնադիր նախագահն է Սերգեյ Խաչատրյանը։ Նա բավականին գրագետ մարզիկ է եւ ունիկալ անձնավորություն, որովհետեւ նրա մեծ սրտի եւ հայրենասիրության բարձր չափանիշը հանգեցրեց նրան, որ այսօր հարյուրավոր ընտանիքների երեխաները չեն զրկվում իրենց երազանքներից։ Ֆեդերացիայի նախագահ Սերգեյ Խաչատրյանը այսօր Սև գոտի 4-րդ դան միջազգային կարգի մրցավար է եւ նաեւ գլխավոր հիմնադիր նախագահ։ Ուրեմն ավանդական կարատեով մենք զբաղվում ենք 91 թվականից։ Ես այդ ավանդական կարատեն, երբ որ Հայաստանում գրանցվել է 91 թվականին, այդ սյուներից մեկն եմ։ Եվ մարզվելով եւ ունենալով մեծ շատ հաջողություններ Հայաստանի առաջնության շատ անգամ մենք հաղթող ենք ճանաչվել միջազգային մրցաշարերում, Եվրոպայի եւ միջև աշխարհի 2006 թվականի բացարձակ աշխարհի չեմպիոն ենք ունեցել Գևորգյան Անդրանիկը։ Այնուհետև 13 թվականին հիմնել եմ ավանդական ֆուդոշին ասոցիացիան եւ 8 տարի մեծ ջանքերի շնորհիվ մենք հասել ենք ճապոնական կարատեի միջազգային ֆեդերացիայի անդամ։ Իսկ ինչպես ծնվեց այս հրաշք գաղափարը եւ շարունակվում է առ այսօր։ GKS Armenia Karate Federation-ը մարզվում են տարբեր տարիքի երեխաներ եւ յուրաքանչյուր դպրոցում ամենակիչը մարզվում է 100 երեխա ու այն էլ անվճար։ 15 թվականին հրավեր ստացանք Օրենբուրգ քաղաքից, որտեղ առաջին անգամ ճապոնական շոտոկան կարատեն Օրենբուրգում կազմակերպել էր միջազգային մրցաշար։ Եվ մենք պատրաստվեցինք, քանի որ մեր համար մի քիչ անսպասելի էր եւ մի քիչ նաս կանոնադրությունը մրցումների չէր համապատասխանում մեր ավանդական կարատեի կանոնադրությանը։ Պատրաստվեցինք շատ լավ, եւ մեկնեցինք Օրենբուրգ քաղաք։ Ակնկալում էինք գոնե մեկ բրոնզե մեդալով հետ վերադառնանք, չնայած շատ լավ պատրաստված էինք, բայց մտածում էինք, որ նրանց կանոնները մի քիչ մրցումային կանոնադրությունը մի քիչ տարբեր է, օրենքները, հարվածները, չգիտեմ, այնտեղ 6 աչոկ էր, մենք 2 աչոկի վրա էինք պատրաստվել, եւ այնուհետեւ մասնակցեցինք եւ շատ լավ ստացվեց մեր մոտ մրցումները եւ հետ վերադարձանք 12 մեդալով, 1 ոսկի, 8 արծաթ եւ 3 բրոնզ։ Աշկի ընկնելով, որտեղ միջև մրցաշարը մենք մասնակցում ենք նաև սեմինար պարապունքների սենսեյ Յամագուչիի մոտ, աշկի ընկնելով մեր մարզչական խումբը, մեր մարզիկները հրավիրեցինք ճապոնացի վարպետին Կանայամա Կոշոյին Հայաստան, 6 ամիս հետո սենսեյ Կանայաման Հայաստանում էր եւ իրավունք ստացանք դառնալու ճապոնական շոտոկան կարատեի միջազգային ֆեդերացիայի անդամ, GKS Armenian Հայաստանում ներկայացնում է մեր ֆեդերացիան։ Ֆեդերացիայում սաների հետ պարապում են գրագետ սենպայներ, սենսեյներ եւ հոկեբան մարզիչներ։ Իսկ այս հրաշք մարդասիրական մեծ գործին առաջնահերթ երկրությունը ցուցաբերեց Ամերիկայում բնակվող մեր հայրենակից Էլֆիս Մադաթյանը։ Ֆեդերացիան ծավալում է գործունեություն մարզական եւ մարզում ենք երեխաներին, ամենակարևոր դրույթներից դա երեխաներին հոկեբանական, առաջնահերթ հոկեբանական գլխավոր կարևոր նախապայմաններն ենք տալիս, երկրորդական արդեն ֆիզիկական կողպատությունն ենք ապահովում երեխաների։ Ես ուզում եմ հատուկ նշել, որ երեխաները կարատե հաճախելիս դառնում են ավելի ինքնավստահ, որը շատ կարևոր է հետագա մարդ ձևավորվելու համար, դառնում են ավելի ուժեղ թե կամքով, թե ֆիզիկապես, եւ հետագայում
լավ կարատեիստներ ունենալով մենք ունենում ենք լավ սպորտսմեններ, ունենում ենք լավ հասարակության անդամներ եւ այս կարևոր նախաձեռնությունը իրականացել է Էլվիս Մադաթյանի շնորհիվ, ով մեզ հովանավորում է շուրջ 2 տարի։ Շնորհակալություն ենք հայտնում ամբողջ մարզական կազմով Էլվիս Մադաթյանին, ինչպես նաեւ մեր ֆեդերացիայի նախագահ Սերգեյ Խաչատրյանին, ով պատրաստակամ է միշտ օգնել ֆեդերացիային եւ մեր կողքին է ամեն մի դժվար պահին։ Ահա որ հաճելի է, երբ մեր շարքերում տեսնում ես այսպիսի հայրենասեր անհատի, ինչպիսին է պարոն Մադաթյանը։ Նրա օգնությունը եւ աջակցությունը մինչ օրս շարունակվում է։ Նրա հովանավորությամբ ոչ միայն մայրաքաղաքում, անգամ միջև Արցախ բացվել են ֆեդերացիայի մասնաճյուղերը։ Բոլոր մարզիկների աշխատավարձները եւ մյուս բոլոր ծախսերը կապված են ֆեդերացիայի հետ, իրականացվում է Էլվիս Մադաթյանի բարձր հովանու ներքո։ Այս դպրոցում ենք մենք պարապում 45 դպրոցում եւ 12 դպրոցում ենք Երևան քաղաքում, իդեպ ասեմ, որ մեր բոլոր խմբակները անվճար են։ 2 դպրոց ունենք անվճար Դիլիջանում եւ 3 դպրոց արդեն Արցախում, Մարտակերտում։ Ու կուզենայի նշեի, որ մեր ֆեդերացիան անվճար պարապման շուրջ 2 տարի, ի շնորհիվ Էլվիս Մադաթյանի մեծ բարերար։ Էլվիս Մադաթյանը, ասեմ ձեզ, իմ ընկերն է, մեծ բարերար, որը բնակվում է Միացյալ Նահանգներում, Գլենդելում։ Երբ որ առաջարկեց, որ ֆեդերացիային բարեգործություն անի, ես խնդրեցի, որ ուղղակի ֆեդերացիան պարապի անվճար, եթե հնարավոր է, այսինքն մեր մարզիչները ստանան աշխատավարձ Միացյալ Նահանգներից և երեխաների համար մարզումները լինեն անվճար։ Այսօր պարոն Մադաթյանի աջակցությամբ եւ ֆեդերացիայի նախագահ Սերգեյ Խաչատրյանի ջանքերով դպրոցի երեխաները մասնակցում են միջազգային մրցաշարերի եւ մեր դրոշը բարձրացնում որպես առաջատարներ։ Էլվիս Մադաթյանը այսօր այն համեստ բարերարն է, ով համեստորեն զբաղվում է բարի եւ հայրենասիրական գործերով։ Այսօր մենք պատմում ենք 1%-ը գործի մասին, խոստանալով, որ միմիայն էքսկլյուզիվ կետեմի եթերում ներկայացնելու ենք էքսկլյուզիվ բացահայտումներ պարոն Մադաթյանի մարդասիրական օգնությունների մասին։ Այս հրաշք արարքների վերաբերյալ նաև շնորհակալական խոսքեր եւ անդրադարձ է տեղ ունեցել Միացյալ Նահանգներում։ Քանի որ մեր ծրագիրը բարեգործական է, ցանկացած ժամանակ մեր դռները բաց են, որովհետև բոլորը կարիք ունեն, մարդկա հենց կարիք ունի այսօր։ Ինչի ես պետք է իրան ասեմ մի ամիս հետո արի, քանի որ ինքը այդ մի ամսվա մեջ ահագին ու պատրաստված կլինի։ Եթե իմ սաներն են, նրանք ինձ հետ միասին տեսնելով էս ամենը, մոտեցում է երեխայի հետ, սովորում են նրանք հոգեբանությունը, մանկավարությունը եւ այնուհետեւ պարտադիր պետք է լինի սև գոտի, այնուհետեւ իրավունք են ձեռք բերում, ֆեդերացիան լիցենզավորվում են, որպեսզի աշխատեն մարզիչ։ Սկզբնական մարզիչի օգնական, սենպայ, հա, եթե հասկացողությունը դուք գիտեք, հետո նոր սենսեյ։ Մայրաքաղաքում գործում է աուտիզմ ազգային հիմնադրամի Իմ ուղին ուսումնավերականգնողական կենտրոն։ Եվ այսօր նաև GKS Armenia Karate-ի ֆեդերացիան անվճար մարզում է կենտրոնի երեխաներին։ Բնականաբար, ֆեդերացիայի նախագահ Սերգեյ Խաչատրյանի ջանքերով եւ ամերիկահայ բարերար Էլվիս Մադաթյանի աջակցությամբ այսօր աուտիզմ ազգային հիմնադրամի Իմ ուղին ուսումնավերականգնողական կենտրոնի երեխաները մարզվում են եւ իրենց զգում են լիարժեք մարդիկ։ Հաշմանդամ ունեցողների հետ էլ մեր ֆեդերացիան մարզում է աուտիզմով երեխաներին եւ տեսողության խնդիր ունեցող երեխաներին, որից 4 երեխա 17 թվականին մեր հետ միասին մեկնեցին Միացյալ Նահանգներ, մասնակցեցին մշակութային եւ սպորտային մեծ միջոցառման։ 2 տարվա ընթացքում մենք, ճիշտ է, Հայաստանի սահմաններում ենք ունեցել մեր մրցաշարը, որտեղ ճապոնական կարատեից իրոք այդ իրենց կանոնադրությունը նոր ենք սովորում առայժմ, առաջիկայում ունենք Եվրոպայի առաջնություն, սպասում ենք հրավերին, երբ որ հրավերը գա, արդեն դրա մասին մենք մանրամասը կխոսենք։ Օրը ժամը պարտադիր պետք է մեկնենք եւ մասնակցենք։ Մեր նկարանման աշխատանքների ժամանակ նկատեցինք, որ դահլիճում մարզվում են ամենափոքրերը, արդեն կայացած մարզիկները, որոնք ջանք եռան չէին խնայում իրենց ժառանգած ունակությունները ցուցադրելով։ Տարիքը 5 տարեկանից սկսած, բայց մարզիչներ ունենք, որոնք զբաղվել են մարմնամարզությունով, մենք ընդունելությունը նաև անում ենք այդ մարզիչների մոտ 4 տարեկանից, քանի որ նրանք փոքրուց սովորում են որպես բայվոյ գիմնաստիկա, հա, մեր լեզվով ասած, այդ մարմնամարզությունը սովորում են երեխաներն, ովքեր շատ ընդունակ են, փոքր տարիքից ինչի՞ չէ, այս 4 տարեկանից կարողանում են սովորել մեր առաջի քայլերը, կարատեի բլոկները, հարվածները, կատաները։ Ես խորհուրդ եմ տալիս, որպեսզի իմ տարիքի երեխաները գան պարապելու։ Երեխաների պարապմունքների ողջ ընթացքին հետևում են իրենց գող ժպիտներով ծնողները։
Նրանց հետ շփվելուց պարզ էր, որ անչափ շնորհակալ էին ֆեդերացիայի նախագահ Սերգեյ Խաչատրյանին նման մեծ աշխատանքի համար և իհարկե պարոն Մադաթյանին մինչ օրս հովանավորության համար։ Նախ ես ուզում եմ ոչ միայն իմ, այլ բոլոր ծնողների անունից իմ խորին շնորհակալությունը հայտնել Էլվիս Մադաթյանին։ Մի մարդ, որին մենք չենք ճանաչում, ցավոք սրտի, բայց բոլորս մի մարդու պես սիրում ու հարգում ենք, որովհետև նա տվել է մեր երեխաներին մեծ հնարավորություն անվճար պարապելու, մարտարվեստին տիրապետելու և մարզվելու։ Նայեք, 5, 6, 7, 8, 10 տարեկան բալիկներ են, բայց մեծ սիրով հաճախում են դպրոց, ու արդեն նրանց ենթագիտակցության մեջ կա, որ իրենք կարող են պաշտպանել իրենց, կարող են մարզվել, և սա ծնողի համար ամենամեծ և ամենակարևոր պայմանն է։ Ես իսկապես իմ խորին շնորհակալությունն եմ հայտնում Էլվիս Մադաթյանին, ուզում եմ, որ նա առողջ լինի, գործը բեղուն լինի, եռանդը անսպառ։ Բալիկս արդեն 4-5 ամիս է, որ հաճախում է դպրոց, և իսկապես ես նրա մեջ բազմաթիվ փոփոխություններ եմ տեսնում, և վստահ եմ, որ բոլոր ծնողներն էլ իմ կարծիքին են, մեծացել են, կարողանում են իրենց պաշտպանել, կարողանում են մարզվել։ Սա ծնողի համար մեծ երջանկություն է։ Ի դեպ, GKS Armenia Karate Federation տարբերում է եւս մեկ կարևոր գործոնով։ Իշնորիվ Սիլ կոնցերնի այսօր ֆեդերացիայի բոլոր երեխաները ապահովագրված են եւ բոլոր ունեն հատուկ քարտեր։ Մեր ֆեդերացիան այսօր բոլոր մարզիկները եւ մարզիչները ապահովագրված են դժբախտ պատահարից։ Իշնորիվ իմ ընկեր Սարգիս Ջուրֆայանի եւ մենք աշխատում ենք Սիլ ընկերության հետ։ Մինչեւ 500 000 դրամ ընկերությունը իր ուսերի վրա է վերցրել ամեն մի երեխայի աստված մի արած է, եթե պարապմունքի ժամանակ կամ մրցաշարի ժամանակ երեխան ինչ-որ մի տեղը վնասում է։ Իսկ վերջում մաղթում ենք GKS Armenia Karate Federation-ին բեղմնավոր աշխատանքներ, հաղթանակներ եւ իհարկե բազում չեմպիոններ։ Իսկ հեռուստադիտողին խոստանում ենք, դեռ մենք շատ նորություններ կներկացնենք այս ֆեդերացիա եւ իհարկե մեծ բարերար Էլվիս Մադաթյանի մասին։ Ինչ խոսք, հաճելի է, երբ որ մեր շարքերում ապրում են այսպիսի հրաշք մարդիկ, ովքեր լուր և համեստ իրենց բարեգործություն են կատարում։ Ուզում եմ անձամբ շնորհակալություն հայտնել ֆեդերացիայի նախագահ Սերգեյ Խաչատրյանին, մաղթել նորանոր հաջողություններ։ Իսկ Էլվիս Մադաթյան անունը պետք է հիշենք և հպարտանանք, որովհետև ես անձամբ նրա մասին պատրաստվում եմ շատ երկար խոսել և իհարկե բարձրաձայնել հետագա նորությունները։ Մնացածը էքսկլյուզիվ եթերում, դինայեթ հաջորդ շաբաթ։